Հայաստանի Հանրապետության տարածքում ապրիլի 7-ից 11-ը առանձին շրջաններում օրվա ընթացքում սպասվում է կարճատև անձրև, հնարավոր է նաև ամպրոպ։ Քամին հարավարևմտյան ուղղությամբ կփչի 2-ից 5 մետր վայրկյան արագությամբ։ Ապրիլի 7-ին Շիրակում գիշերը կլինի 1-ից 6, իսկ ցերեկը կլինի 8-ից 13 աստիճան։ Կոտայքում գիշերը կլինի 3-ից 6, իսկ ցերեկը կլինի 9-ից 13 աստիճան։ Գեղարքունիքի մարզում գիշերը կլինի 2-ից 6, իսկ ցերեկը կլինի 11-ից 14 աստիճան։ Լոռիում գիշերը կլինի 6-ից 10, իսկ ցերեկը կլինի 15-ից 20 աստիճան։ Տավուշում գիշերը կլինի 6-ից 9, իսկ ցերեկը կլինի 15-ից 18 աստիճան։ Արագածոտնի մարզում գիշերը կլինի 1-ից 5, իսկ ցերեկը կլինի 8-ից 12 աստիճան։ Արարատի մարզում գիշերը կլինի 6-ից 10, իսկ ցերեկը կլինի 16-ից 20 աստիճան։ Արմավիրում գիշերը կլինի 6-ից 9, իսկ ցերեկը կլինի 18-ից 20 աստիճան։ Վայոց ձորի մարզում գիշերը կլինի 1-ից 4, իսկ ցերեկը կլինի 11-ից 14 աստիճան։ Սյունիքում գիշերը կլինի 1-ից 4, իսկ ցերեկը կլինի 10-ից 13 աստիճան։ Դե ինչ, հաճելի օր ենք մաղթում, մնացեք Օրագիր Նյուզի հետ։